է, որ Կարեն Անդրեասյանի հետ կապված հնարավոր է քրեական գործ ընդ որում ԱԱՀ-ում հարուցվի, նա նաև ձեր ընկերն է, այս մասով ինչ կարող եք ասել, և դատավորների նկատմամբ ճնշումների, որի մասին բարձրաձայնում են հենց Կարեն Անդրեասյանի կողմից. Կարեն Անդրեասյանի հետ կապված այդ ԶՆՄ-ը իմ կարծիքով հայտարարությունները բամբասանքներ են, ոչ ավելին, նույնիսկ այնտեղ ընթացակարգային լավ չեն պատկերացնում այդտեղ խանդամի հետ կապված կարգավորումները, որոնք են։ Ուղղակի իմ խորին համոզմամբ պաշտպանող կողմը բոլոր ձևերով փորձում է այս ակնհայտ, այսպես ասած, կարգապահական գործի հետ կապված ինչ-որ մեկնաբանություններ անել, բայց նորմալ է, իրանք էլ իրենց պաշտպանողական ստրատեգիայի շրջանում, որտեղ առաջին դատավորը չէ, որը խոսում է ճնշումների մասին, եւ սա էլ առաջին դեպքը չի, հա, ԲԴԽ-ում։ Բնական է, որ իրավա հաղթը եւ ենթազյալ եւ նախորդ բոլոր ավանդին, որոնք որ ենթարկվել են պատասխանատվության, պետք է ինչ-որ ձևով պաշտպանվեն։ Օրինակ, եթե մեկը մեղադրվում է կոռուպցիայի մեջ, պետական որևէ չինովնիկ, նախկին կամ ներկա, ասում են, որ սա քաղաքական հետապնդում է։ Եթե, չգիտեմ, դատավորը բռնվում է իրավախախտ գործունեության մեջ, պետք է ասի, որ ճնշում է, իսկ բոլորը մարդը իր ձևով պաշտպանվում է, նորմալ է, մենք էլ ժողովրդավարի երկրում ենք, բոլորի կարծիքը լսում ենք, բայց նաև չենք շեղվում մեր օրակարգից, իսկ մեր դուք խոսեցիք հալածանքների վերաբերյալ, որ հայտարարում են, ու Արմեն Աշոցյանի կալանքի հետ կապված ինչ կարող եք ասել, որովհետև հստակ ասում են, որ սա քաղաքական հետապնդում է, նաև քաղբան տարբյալ է։ Ես ընթացիկ գործերով, իրական գործերով իրավունք չունեմ մեկնաբանել, որտեղ այս սա կլինի ճնշում իրավապահ համակարգի նկատմամբ, իսկ բանի հետ կապված քաղաքական է, քաղաքական չի, նախորդ ձեր հարցին հենց այդ էի պատասխանում, որ բնական է, որ պաշտպանելու նաև միջոցներից մեկը հենց պատենթավորել կոնկրետ քրեական գործը, այս համար